վերջան ասուլիսը ստացվում է, որ պիտի անդրադառնա ոչ թե ձեր բերումներին, չնայած դրա մասին էլ կփորձեմ խոսել, այլ այն բոլոր խնդիրներին, որոնց հետ կապված մենք այս ընթացքում էվոլյուցիոն ճանապարհով փորձել ենք համակարգային լուծումներ տրամադրել, համակարգային լուծումներ տալ խնդիրներին, որովհետև սոցիալական պաշտպանության ոլորտը ոչ միայն ինքը խոցելի խմբերի հետ է առնչվում, և գիտեք մեր շահառուների թվականակ իսկապես 1 միլիոն բնակչությունից ավելի բնակչությունն է, այլ ինքը նաև խոցելի է որոշակի առումով, քանի որ շատ դեպքերում մենք ուղղակի չենք ունենում այն համագործակցությունը բոլոր կողմերի միջև, այդ թվում բնականաբար առաջին հերթին նկատի ունեմ նաև քաղաքացիների, հասարակության և մեր կառույցների, որպեսզի կարողանանք այդ լուծումները շատ ավելի առարկայական և շատ ավելի արագ տանք։ Ինչևէ, մեր այն բոլոր հիմնական խնդիրները, որոնց մասին երևի մենք հնարություն ունեցել ենք անընդհատ նաև խոսելու և դրանց լուծումների մասին խոսելու, այժմ անդրադառնամ ըստ ոլորտների և առաջին հերթին բժշկասոցիալական փորձակնության ոլորտի խնդիրներին և դրա լուծումներին։ Մենք նախընթաց ժամանակահատվածում բժշկասոցիալական ոլորտում առկա խնդիրների հետ կապված փորձել ենք համակարգային լուծումներ տալ էվոլյուցիոն ճանապարհով, փորձելով վերացնել պատճառները, այն պատճառները, որոնք ծնում են այդ երևույթները։ Ի վերջո, մենք պիտի արձանագրենք հստակ հետևյալը, որ այդ ձևաչափը ձեռք է տվել բոլոր կողմերին, դա պիտի ասել, և այս շրջանակներում մենք փորձել ենք այն պատճառները, որ այսօր դրա հիմքում է, դա որն է, որ եթե անձը հաշմանդամ է ճանաչում, ապա ձեռք է բերում տարբեր արտոնություններ կամ այլ կերպ ասած ամեն ինչ, եթե հաշմանդամ չի ճանաչվում, ուրեմն այն խնդիրները, որ ունի քաղաքացին լուծելու համար, և ինքը պիտի լուծի այդ խնդիրները իրա, պետական աջակցությունը չկա կամ ծառայությունները չկան, չեն տրամադրվում, և հետևաբար ձեռք չի բերում ոչինչ։ Հիմա այս խնդրի համակարգային լուծումը այն մոդելն է, որը որ մենք հունվար ամսին պիտի ներկայացնենք արդեն կառավարության քննարկման ու հաստատմանը, և ունենանք ըստ գնահատված կարիքի ծառայությունների փաթեթ։ Մի շատ կարևոր հանգամանք կա, որ հաշմանդամություն ունենալը և հիվանդ լինելը կամ հիվանդություն ունենալը դրանք տարբեր բաներ են, և դրանք հստակ պիտի տարանջատվեն։ Այսինքն ցանկացած հիվանդություն ունենալը կամ հիվանդ լինելը դեռևս չի նշանակում հաշմանդամություն։ Բայց մյուս կողմից այդ չափորոշիչների ոչ հստակ լինելը, դրանց մեկը մյուսի վրա ներառված լինելը միշտ հնարավորություն է տալիս ռիսկերի, որոնք առաջանում և դրսևորվում են։ Այս առումով մենք, հաշվի առնելով, որ նաև համակարգի հետ կապված խնդիրների լուծումը ճանապարհով հնարավոր չի, արմատական փոփոխությունների առաջարկություններ եմ ներկայացել, մասնավորապես։ Առաջին խնդիրը, որ պիտի լուծենք, դա դիմումները և փաստաթղթերը ընդունելը և որոշում կայացնելը, տարանջատելն է հստակ։ Քաղաքացին չի կարող շփվել որոշում կայացնողի հետ։ Այս պրոցեսները դուք շատ լավ գիտեք, մենք իրականացրել ենք նաև մյուս ոլորտներում, մասնավորապես կենսաթոշակների և մյուս նպաստների հետ կապված, փորձելով ձևավորել միասնական ընդունարաններ, որպեսզի մենք կարողանանք միասնական ընդունարաններում դիմում ընդունողների միջոցով ընդունել փաստաթղթերը և քաղաքացին չառնչվի որոշում կայացնողի հետ։ Հիմա այս բնագավառում ևս անցում ենք կատարելու դրան, այսինքն դիումների փաստաթղթերի ընդունումը քաղաքացիներից, և ձևավորելու ենք կենտրոնացված որոշում ներկայացնող մարմին, այսինքն ամբողջությամբ լուծարելու ենք տարածքային հանձնաժողովները։ Քաղաքացիները տարածքային հանձնաժողովներ այցելելու ժամանակ ունենում են այն բոլոր խնդիրներին ու հարցերը, որը նաև դուք պարբերաբար բարձրաձայնել եք, և այդ խնդիրներին նաև դուք անդրադարձ եք արել։ Մենք փորձել ենք այս ընթացքում մի քանի քայլեր իրականացնել, մասնավորապես գիտեք, հանձնաժողովների նիստերի մասնակցությունը մենք կառավարության որոշմամբ սահմանեցինք ցանկացած հասարակական կազմակերպության, և 16 թվականի արդյունքները ամփոփելով արձանագրում ենք ընդամենը 8 նիստի մասնակցություն։ Սա իսկապես շատ անհասկանալի ցուցանիշ է նաև այն առումը, որ մեր գործընկերը մշտապես խոսելով խնդիրների մասին հասարակական կազմակերպությունները, որ նույն հանձնաժողովների նիստերի ընթացքում ոչ ճիշտ են վարվում մարդկանց հետ որոշումները, ոչ ճիշտ են կայացում, տրվեց հնարավորությունը, որպիսի մասնակցեն նիստերին, ներկայացնեն նաև իրեն շահառուների, հասարակական կազմակերպությունների, նաև ներկայացիչների շահերը փորձակնությունների ընթացքում։
Մյուս կողմից մեր մյուս քայլը, որ իրականացրել ենք բժիշկների պարտադիր մասնակցություններ, ուղեգրող բժիշկների նիստերին, մենք ևս այստեղ ունենք մասնակցություն և բավականին նվազած խնդիրներ, որոնք նախկինում բարձրաձայնվում էին։ Բայց այս էվոլյուցիոն ճանապարհը կարծես թե այս պահին այլևս չի բավարարում, քանի որ մենք ուղղակի խնդիրները, որոնք ունենք և տարիներ շարունակ խոսում ենք խնդիրների մասին, դեռևս վճռահատված չեն։ Հետևաբար առաջարկությունը, որ հանձնաժողովներում չեն իրականացվելու փորձաքննություններ, քաղաքացիները փաստաթղթերը ներկայացնելուց հետո մենք ունենանք այդ փաստաթղթերի կենտրոնացված հաշվառում, կենտրոնացված մարմին, ով կիրականացնի փաստաթղթային փորձաքննություն, և մեր գնահատմամբ որոշումների շուրջ 30%-ը հնարավոր կլինի ուղղակի փաստաթղթային փորձաքննության շրջանակներում կայացնել, առանց քաղաքացուն զննելու։ Սա իհարկե բարձրացնում է պատասխանատվությունը նաև առողջապահական կազմակերպությունների կողմից տրվող փաստաթղթերի որակի նկատմամբ, որովհետև շատ դեպքերում խնդիրները առաջանում են հենց այդ պատճառով։ Զննության այդ փորձաքննության զննության ձևաչափը անհրաժեշտ է լինում որ պարագայում, որ կան փաստաթղթեր առողջական վիճակի հետ կապված, և պիտի կայացվի բժշկասոցիալական փորձաքննության արդյունքում որոշում, և շատ դեպքերում ուղղակի այն փաստաթղթերը, որոնք որ ներկայացված են լինում, և զննությունը, դրանք տարբեր իրավիճակներ են ցույց տալիս։ Հետևաբար, այստեղ առաջանում է խնդիր բարձրացնել պատասխանատվությունը նաև բժշկական հետազոտությունների արդյունքում տրված տարբեր փաստաթղթերի, որոնք փորձաքննության ժամանակ օգտագործվում են։ Այս առումով մենք քննարկել ենք նաև առողջապահության նախարարի հետ, այս ուղղությամբ մեր կողմից կիրականացվի քայլ պատվիրակել այդ լիազորությունը մրցութային կարգով համապատասխան կազմակերպությունների առողջապահական, որոնց առջև շատ խիստ պայմաններ ու պահանջներ կդրվեն որակական ծառայությունների որակի նկատմամբ, փաստաթղթերի հավաստիության նկատմամբ, և մենք կունենանք փորձաքննություն փաստաթղթային կենտրոնացված կարգով, իսկ զննությունը քաղաքացին նորից կանցնի այն բուժ հիմնարկներում, որոնք այդ մրցույթի արդյունքում հաղթած կլինեն և այդպիսի ծառայություններ մատուցելուց կլինեն։ Մենք այստեղ նաև մի շատ ուրիշ կարևոր խնդիր ենք լուծում, որը մինչև այս ամբողջը նաև արդեն ձևավորվել էին առաջարկությունները, որ մոդելի փոփոխության ընթացքում պիտի իրացվեր, որ շատ դեպքերում քաղաքացիները, որոնք բուժումից կամ առողջապահական կազմակերպությունում ծառայությունները ստանալուց հետո գալիս էին փորձաքննության, լրացուցիչ ուղեգրվում էին ԲՍՓ հանձնաժողովների կողմից առողջապահական կազմակերպություններ։ Եվ այս դեպքում ստացվում էր, որ լրացուցիչ նաև ծախսեր էր իրականացում առողջապահական կազմակերպությունների կողմից պետպատվերի շրջանակներում։ Հիմա այստեղ մենք նաև կվերացնենք այս օղակը, այս լրացուցիչ փորձաքննության, որովհետև եթե քաղաքացին պիտի գա և անցնի բժշկասոցիալական փորձաքննություն հաշմանդամ ճանաչվելու համար, ուրեմն կունենանք մենք փաստաթղթային հիմքերը, անհրաժեշտության դեպքում, եթե փաստաթղթային փորձաքննության արդյունքում պահանջ կառաջանա, որպիսի նոր հետազոտության տվյալներ ներկայացվի, ուղղակի պետպատվերի շրջանակներում այդ հարցերի պատասխանները ստանալու համար քաղաքացին կայցելի համապատասխան բժշկական կազմակերպություն, իր հետազոտությունը կանցնի և այդ փաստաթղթերը բժշկական կազմակերպությունից կներկայացվի կենտրոնացված մարմին որոշում կայացնելու համար։ Մեր այս առաջարկության շրջանակներում, մեր այն բիզնես պրոցեսները, որոնք այսօր կան և գոյություն ունեն, մենք հասկանում ենք, որ այն բոլոր հիմնական օղակներում, որտեղ խնդիրները կային, մեր կարծիքով վերացնում ենք։ Իհարկե, այս գործընթացը այս ձևաչափով իրականացնելու համար մեզ անհրաժեշտ կլինի որոշակի փոփոխություններ և իրավական ակտերի և այլն, որոնք մենք առաջիկա 10 օրերի ընթացքում, ինչպես Հանրապետության վարչապետը հանձնարարեց, կներկայացնենք կառավարության քննարկմանը, անհրաժեշտ կլինի համապատասխան տեղեկատվական համակարգի ձևավորում, որի ուղղությամբ արդեն աշխատանքները սկսել ենք իրականացնել, և կարծում եմ սրա շրջանակներում մենք ունենանք սկզբունքորեն նոր իրավիճակ այս ոլորտում։ Երկրորդ ուղղությունը խնդիրների հետ կապված, որոնց մասին նաև նշվեց, կենսաթոշակային ոլորտում մենք իրականացրել ենք այն բոլոր աշխատանքները, ինչ որ նաև դուք տեղյակ եք, և մենք այսօր հստակ կարող ենք արձանագրել, որ կենսաթոշակային ոլորտում մենք այն բոլոր խնդիրները, որոնք նախկինում կային, չունենք հետևյալ առումով. Կենսաթոշակառու հայտնվի ցուցակում, որը գոյություն չունի, չի կարող լինել։
կենսաթոշակառու տարիքը փոխած կամ չգիտեմ որևէ այլ ձևաչափով հնարավոր չի լինել։ Խնդիր ունենք աշխատանքային ստաժերի հետ կապված եւ այնպես չի, որ դա առաջին անգամ ենք խնդրի մասին խոսում, բոլորդ նաեւ տեղյակ եք եւ աշխատանքային ստաժի հետ կապված խնդիրները վերաբերում են մինչեւ 2004 թվականն ընկած ժամանակահատվածի համար։ Սա այն ժամանակահատվածն է, երբ չի եղել եւ չկա նաեւ ներկայումս անձնավորված հաշվառման համակարգ, անհատական տվյալներ, որպեսզի հնարավոր լինի համադրել, թե արդյոք տվյալ քաղաքացին, որը ներկայացրել է փաստաթղթեր ստաժի վերաբերյալ, արդյոք իսկապես այդ աշխատանքը կատարել է, վճարումները կատարել է, աշխատավարձը ստացել է։ Մենք այս ուղղությամբ բավականին աշխատանք ենք արել եւ առաջիկայում, նաեւ գիտեք 17 թվականից աշխատանքային գրքույկների վարումն է դուրս գալիս եւ նախատեսված է բոլոր աշխատանքային գրքույկների թվայնացում եւ ինչքան հնարավոր տեղեկատվություն կա ստաժի վերաբերյալ, այդ թվում արխիվային, հանձնարարականը վերաբերում էր նաեւ տարածքային կառավարման նախարարի հետ մեր աշխատանքները կազմակերպելուն, արխիվային տվյալները էլեկտրոնային ձևաչափով ստանալուն։ Նաեւ այն բոլոր տվյալները, տեղեկատվությունը, որոնք նախկինում ձևավորված եղել են եւ հնարավոր կլինի դրանց այդ համադրում իրականացնելու միջոցով իսկապես բացահայտել կեղծ ստաժները, այս ուղղությամբ եւս առարկայական աշխատանքներ են տարվելու։ Մյուս ուղղությունը, որի մասին նաեւ պիտի նշեմ, նպաստների գծով արդյունավետության բարձրացման հետ կապված խնդիրն է։ Մենք կառավարության ծրագրում ամրագրեցինք հետեւյալ դրույթը, որ պիտի արմատական վերանայում նաեւ անապահովության գնահատման համակարգում եւ աշխատունակ անձանց համար մենք պիտի ապախթանիչ մեխանիզմներ դնենք, որպեսզի նպաստ համակարգում, ընտանեկան նպաստ համակարգում չլինեն աշխատունակ անձինք, ովքեր թաքնված զբաղված են կամ ովքեր ցանկություն չունեն աշխատանքային գործունեության միջոցով իրենց եկամուտները ստանալու։ Այստեղ իհարկե մենք դիտարկում ենք ընտանիքի ամբողջական կարիքի ներքո եւ բնականաբար արմատական էս վերանայումն իրականացնելու շրջանակներում ավելացնելու ենք ընտանիքի ոչ աշխատունակ անձանց տրվող միավորները։ Այսինքն, եթե մենք խոսում ենք երեխայի մասին, երեխան խնամքի կարիք ունի, եթե մենք խոսում ենք տարեցի մասին, տարեցը խնամքի կարիք ունի, եթե խոսում ենք առաջին խմբի հաշմանդամություն ունեցող անձի կամ երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձի մասին, նրանք հոգացյան կարիք ունեն։ Այսինքն, այս մասերով պետությունը, այո, միանշանակ պիտի իր ծրագրերը ուղղորդի դեպի այս սոցիալական խմբերը։ Բայց եթե մենք խոսում ենք աշխատունակ անձանց մասին, ովքեր որևէ կարգավիճակ չունեն, այդ թվում նույնիսկ գործազուրկ գրանցված չեն, մենք այստեղ շատ խիստ ենք վարվելու։ Եթե քաղաքացին աշխատունակ տարիքի անձ է, աշխատանք չի փնտրում, ուրեմն այս պարագայում մենք իր միավորը իջացնելու ենք։ Առնվազն աշխատանք փնտրող պիտի հաշվառված լինի պետական մարմնում, որ մենք պատկերացնենք, որ քաղաքացին աշխատանք է փնտրում ակտիվ, այ եթե մենք աշխատանք չեն կարողանում տան կամ որևէ զբաղվածության ծրագրի մեջ չենք ներգրավում կամ չեն կարողանում ծրագիր առաջարկենք տվյալ քաղաքացուն, այս պարագայում այո իր միավորը կբարձրանա, որովհետև ինքը ակտիվ փնտրում է, բայց նաև ելնելով գործազրկության մակարդակից եղած ծրագրերի հնարավորություններից մենք չենք կարողանում տվյալ քաղաքացու խնդիրը լուծել, ինքը հետևաբար ստացվում է, որ աշխատաշուկայում ամրցունակ անձ է, եւ համապատասխան միավորը պետք է բարձրանա, որովհետեւ ընդհանուր անապահովության գնահատման համակարգի շրջանակներում մենք եւս խնդիր ունենք թասը չորից զատելու։ Շատ դեպքերում մենք ունենում ենք բողոքներ, ստանում ենք բողոքներ կամ խնդիրներ, որ նաեւ դուք եք բարձրաձայնում, որ այ ինչպես է ստացվում, որ ենթադրենք կենսաթոշակառուն, որի կենսաթոշակի չափը պայմանական 35,000 դրամ է, չի օգտվում անապահովության գնահատման համակարգի հետ նպաստներից, եւ կան անձինք, ովքեր այ բոլորը տեսնում են, գիտեն, որ ինքը աշխատում է կամ ինքը ինչ-որ բիզնես ունի կամ եւ այլն, որևէ բան, բայց նա նրա ընտանիքը նպաստ համակարգում անդգրկված։ Մի բան պիտի հստակ հասկանալ, որ մենք ունենք անուղակի գնահատման համակարգ։ Մենք չունենք ուղակի գնահատման համակարգ, որովհետեւ մենք չունենք ամբողջ բնակչության համատարած եկամուտների հայտարարագրման համակարգ։ Եթե մենք ունենայինք ամբողջական եկամուտների հայտարարագրման համակարգ, մենք ունենայինք ընդհանրապես համապատասխան շեմ սահմանված պայմանական աղքատության գիծ եւ դրանից պակաս մեկ շնչի հաշվով պակասող եկամուտ ունեցող անձանց կամ ընտանիքերին պետությունը ուղղակի պարտավորված կլիներ լրացնել այդ տարբերությունը, բայց քանի որ մենք չունենք այդպիսի ամբողջական համակարգ եկամուտների հայտարարման, ավելին ունենք այո թաքնված զբաղվածություն, ունենք ծվերային տնտեսություն,
Այստեղ անուղակի գնահատման մեթոդաբանությունն է աշխատում, եւ այստեղ նաեւ շատ սխալներ են առաջանում այն իմաստով, որ հնարավոր չի լինում բոլորին գտնել, եթե դուք բոլորին կարողանանք գտնել, դրանք բոլորը պիտի սերում չլինեն, բաց դաշտում պիտի լինեն։ Հիմա բայց քաղաքականության առումով, մեթոդաբանության առումով փոփոխությունը բերելու է նրան ազդեցությունը, որ աշխատանք չփնտրող անձի համար միավորը իջեցնելով, կամ պիտի բերենք աշխատանք փնտրող անձին, չփնտրող անձին աշխատանք փնտրելու դաշտ, զբաղվածության ծրագրեր, կամ ուղղակի պիտի բացառենք ապրիորի ընդունելով, որ իրենք եկամուտ ունեն կամ եկամուտ են ստանում, որը չի երևում։ Մյուս խնդիրը կապված զբաղվածության պետական ծրագրերի հետ։ Զբաղվածության պետական ծրագրերի առումով գիտեք, մենք երեք ուղղություններով ենք ծրագրերը իրականացնում, կայուն զբաղվածություն ապահովող ծրագրեր, երբ գործատու թափուր աշխատատեղեր, աշխատանք փնտրող անձ, փորձում ենք համադրումներն իրականացնել եւ ծրագրերի միջոցով աշխատանք փնտրող անձանց տեղավորել աշխատանքի։ Երկրորդ ուղղությունը ժամանակավոր զբաղվածություն ապահովող ծրագրերն են, սայն ծրագրերն են, երբ մենք հատկապես գյուղական բնակավայրերում, մարզերում, որտեղ գործատուների թվականակն են քիչ, կայուն աշխատանք ունեցող աշխատատեղերի թվականակն է քիչ, մենք ապահովում ենք ժամանակավոր զբաղվածություն ապահովող ծրագրեր ու աշխատանքներ, մարդկանց 3 ամսից մինչև 6 ամիս ընդգրկելով անպատասխան ծրագրերի մեջ, որպեսզի կարողանանք այդ ժամանակավոր զբաղվածության միջոցով իրենց եկամուտ ապահովել եւ իրենց խնդիրներին հնարավորինս լուծումներ տալ։ Եվ ինքնազբաղվածություն ապահովող ծրագրեր ունենք, սա այլ են դեպքերն են, երբ եւ առաջին եւ երկրորդ դեպքում նշածս ծրագրերը ուղղակի հնարավոր չի իրականացնել եւ ինքնազբաղվածություն ենք ցանում։ Հիմա նոր մոտեցումը, որը որ նաեւ մենք քննարկել ենք Հանրապետության վարչապետի հետ, մանրամասը մեր բոլոր ծրագրերը ներկայացվել են եւ այն մոտեցումները, որը որ նախատեսում է իրականացնել, ունի շատ պարզ հետեւյալ տրամաբանությունը, որ այն բոլոր ծրագրերը, որոնց փոխարինչվում են այլ պետական կառման լիազոր մարմիններ, ասենք, եթե մենք գյուղատեսական նշանակության ուղերի սեփականատերի համար իրականացնում ենք ժանգոր զբաղվածության ծրագրեր, ապա այստեղ այն գործառույթները, որոնք ավելի շատ մասնագիտական են, եւ դա գյուղատեսական նախարարությունը կարող է իրականացնել ավելի բորակյալ, ավելի մասնագիտորեն, այս մասը պիտի հստակ փոխհամագործակցությունը լինի շահառուները մեր մոտ հաշվառվելով, ծրագրերի ընդգրկումը իրականացվի գյուղատեսական նախարարության հետ ծերտ համագործակցությամբ նրա մասնագիտական ուղեկցման շրջանակներում։ Եթե մենք խոսում ենք ուսուցման ծրագրերում ընդգրկելու մասին, ապա այստեղ մենք ապահովելու ենք կրթության նախարարության հետ հստակ համագործակցություն այն առումով, որ այն բոլոր խմբերը, որոնք կձևավորվեն, որոնք ուսուցում պիտի անցնեն, ուսուցման ծրագրերում ընդգրկվեն, ապա նրանց համար կրթության նախարարության հետ մենք իրականացնենք այդ ծրագրերը։ Եվ այսպես բոլոր ուղություններով, եւ այս առումով նաեւ արմատապես վերանայելու ենք նաեւ զբաղվածության գործակալության կառուցվածք ու գործառույթներ, որի շրջանակներում այն բոլոր աշխատանքները, որոնք հնարավոր է իրականացնել հարթակ ստեղծելու միջոցով գործատու եւ աշխատանք փնտրող ուղղակի իրար ապահովելով հատումը, իրականացնելու ենք այդ ձևաչափով։ Մյուս նպաստների հետ կապված ժողովրդանաշատ ունակցության նպաստների մասով էլ ասեմ եւ այլևս ձեր ժամանակը չեմ շարաշայի, ձեր հարցերին կպատասխանեմ։ Խնդիրը վերաբերում է ժողովրդանաշատ ունակցության թերթիկների հետ կապված խնդրին։ Այստեղ եւս բազմաթիվ ռիսկեր ունենք, քանի որ մենք 35,000 գործատու ունենք, որոնք ըստ էության նպաստ են նշանակում եւ վճարում։ Այսինքն այստեղ սոցիալական մարմինները չեն նշանակում վճարում այս նպաստները։ Եվ այստեղ կա հաշվարկի ճշտության խնդիր։ Արդյոք գործատուները ճիշտ են հաշվարկում այդ նպաստները ու վճարում։ Կա այդ բյուլետենների կամ թերթիկների հետ կապված ճշգրտության հետ կապված խնդիր։ Այսինքն այստեղ ընդհանրապես այդ դաշտից դուրս է պետական մարմինների, եւ մենք նախատեսում ենք կենտրոնացված համակարգ ստեղծելու միջոցով այստեղ իհարկե շատ կարևոր դերակատարում ստանձնելու էլեկտրոնային առողջապահությունը, համակարգը, ուղղակի կենտրոնացված կարգով ստանալով այդ տեղեկատվությունը, էլեկտրոնային ժողովրդանաշատ ունակցության թերթիկ, դրա հիման վրա ավտոմատացված կարգով իրականացնել այդ նպաստների տրամադրման աշխատանքները, այստեղ նաև համագործակցելու ենք պետ եկամուտների կոմիտեի հետ եւ առողջապահության նախարարության հետ։ Ես կարծում եմ, որ այն բոլոր ծրագրերը, որոնք որ այս ընթացքում իրականացվել են եւ մենք հիմա արդեն ունենք համապատասխան նախադրյալներ դրանք իրագործելու, դրանք բոլորը առաջիկայում շատ ավելի առարկայական արդյունքներ կտան։ Ես չեմ երկու
Տեսեք, ես նախ բացարձակապես այս պահին բացարձակապես գնահատական չեմ տա, իրավական գնահատականը դա այսօր իրավապահ մարմինների գործառույթների շրջանակներում է, եւ դուք գիտեք, որ գործը քննության ընթացքում է։ Ինչ վերաբերում է պարոն Սողոյանի աշխատանքի հետ կապված, ուրեմն երբ պարոն Սողոյանին առաջարկեցի աշխատանքի անցնել այս համակարգ, երկու կարևորագույն խնդիր ենք ամրագրել։ Առաջին, համակարգը ամբողջությամբ պիտի մաքրել այն բոլոր երևույթներից, որոնք դրսևորվում են քաղաքացիների հետ հարաբերություններում և որոնց վերաբերյալ անընդհատ հնչել են այդ մտահոգություններն ու խնդիրները, բայց երբ առարկայական խնդրի մասին խոսք է եղել կամ հարցադրում է եղել, երբևէ չի նշվել անուն, ազգանուն դեպք, որպեսի հնարավոր լինի իսկապես ձերբազատվել, բայց մենք գնացել ենք համակարգային ճանապարով, քանի որ նաև իր մարդկային ու մասնագիտական որակները նաև ես շատ բարձր եմ գնահատում, եւ այդ ուղղությունը, որը որ վերցվել է, որ առաջին հորի երևույթները պիտի ամբողջությամբ վերացվեն, հնարավորինս երկրորդ համակարգային գործընթաց պիտի իրականացվի դրա ծնող պատճառները վերացնելու համար։ Համակարգային գործընթաց այն նոր մոդելն է, որ մենք 2014 թվականից սկսած իսկապես բավականին լուրջ աշխատանք արվել, տարբեր նաև միջազգային կազմակերպությունների ՄԱԿ-ի կառույցների փորձագետների ընդգրկմամբ շատ ծանր մանրամասն ուտաժանակիր աշխատանք են արել իրականում։ Տեսեք, դա այդ մոդելը պիտի ես նշեցի ներդրվեր, այ հիմա նոր հասել են այդ պրոսպեկտիվ փորձարկումներ, տարբեր փորձարկումներ, ի վերջո երբ որ դու համակարգ ես փոխում, այդ ամբողջ համակարգը վերաբերում ամբողջ բնակչության, կամ այսպես ասեմ, 200,000 քաղաքացիներ, տարեկան 75,000 անձ առնչվում է այս համակարգին փորձակնությունների հետ կապված, եւ բնականաբար այստեղ փոփոխությունները անելիս մասնագետները մանրամասն բոլոր հարցերն ուսումնասիրում են, որովհետեւ դուք շատ լավ հասկանում եք, որ ցանկացած փոփոխություն, որը որ իրականացվում է, կարող է նաեւ եւ բացասական եւ դրական ազդեցություններ ունենալ, որպեսզի այդ ամբողջը նախ փորձարկվեր ոչ իրական ռեժիմում, այսպես ասեմ, նախորդ տարի 1000-ից ավել քաղաքացիների համար զուգահեռաբար գործող կարգին իրականացրել են փորձակնություններ այս նոր ներդրվերիք մոդելի չափորոշիչների շրջանակներում։ Դրանք համադրում են արել իրար հետ, տեսնելով նույն քաղաքացին, նույն անձը գործող կարգով այս կարիքն է իր համար ձևակերպում, այս ներդրվելիքով սա է ձևավորվելու, որտեղ կան խնդիրներ կամ հարցեր, որպիսի ամբողջական կարիքի գնահատման հիման վրա ձևավորվի ծառայությունների փաթեթը, եւ ամենակարևորը, կներեք ես ավարտեմ, ուրեմն նոր մոդելի ներդրման շրջանակներում մենք ունենք մի կարևորագույն խնդիր, որ գնահատելով կարիքը, նախատեսելով ծառայությունների փաթեթը, պիտի ապահովենք ծառայությունների տրամադրումը անկախ հաշմանդամություն ձեռք բերելու հանգամանքից։ Սա շատ կարևորագույն եւ սկզբունքային մոտեցում է։ Ես այդպիսի բան չասեցի, ես նշեցի հետեւյալի մասին։ Ես դուք դա ձեր մեկնաբանությունն է։ Չէ։ Բերեք իսկապես պրովոկացիոն հարցեր կամ ձևաչափ մի ընտրեք։ Պետք չի այսօր, ես նշեցի ի սկզբանե, բերեք այսօր գնահատական չտանք, որովհետև նորից եմ ասում, կոնկրետ դեպքին այս պահին գնահատական տալ ճիշտ չի։ Այս պահին մենք գործ ունենք իրավական
մարմինների, իրավապահ մարմինների կողմից իրականացվող աշխատանքների հետ, եւ ես բացարձակապես որևէ ձևաչափով չեմ կարող մեր իրավապահ մարմինների, մեր գործառույթների եւ մասնագիտական իրենց հմտությունների եւ այլնի առումով որևէ կասկած հայտնել։ Ավելին, ես վստահ եմ, որ մեր իրավապահ մարմինները բարձր պրոֆեսիոնալներ են։ Ես դրա մասին չեմ խոսում, ես խնդրում եմ դուք այսօր իրավական դաշտում գնահատականներ մի փնտրեք։ Մենք խոսում ենք մի բանի մասին, որը այս պահին քննության փուլում է։ Եվ ես խոսում եմ համակարգային փոփոխությունների մասին, եւ ձեզ էլ երևի ավելի շատ ուզում է այն, թե այդ խնդիրները ի վերջո լուծումները որտեղ են, դրա պատճառները որտեղ են։ Ես ասում եմ շատ պարզ, նաեւ մեր քաղաքացիները, այսինքն բոլոր կողմերը, քաղաքացին, որը դիմում է, այդ կազմակերպությունները, որոնք ընդգրկված են, որոշում կայացնողները, սրանց բոլորի համար պիտի ձևավորվի հստակ համակարգ շահերի բախման, որպեսզի մենք ճիշտ արդյունք ունենանք։ Սրա մասին ենք խոսում։ Ուրեմն, եթե նույնիսկ մի փոքր տեղեկատվություն ունենայի, այդպիսի բան չէր կարող լինել։ Եթե մենք խոսում ենք երևույթի մասին, երևույթը բերեք համակարգային դիտարկեք, ես նորից եմ խնդրում, կոնկրետ դեպքի իրավական գնահատական այս պահին մի ուզեք։ Իհարկե ես բացառում եմ, որ որևէ տեղեկատվության պարագայում մենք կարենք այդպիսի դրսևորում ունենալ։ Լավ։ Ապրեք, ես լրիվ համաձայն եմ ձեզ հետ։ Ես ձեզ հետ համաձայն եմ, եւ ես հիմա խնդրի լուծումը, որի մասին ասեցի, եթե դուք ուշադիր եղաք իմ խոսքում, ուրեմն այն ուղեգրումները, դրանք եւս պատվեր են, այսինքն տեսեք, դուք ասում եք մենք գումար ենք վճարում, որպեսզի գնանք այդ հետազոտությունն անցնենք։ Տեսեք, հիմա ուրեմն երբ որ մենք խոսում ենք հենց կոռուպցիան ծնող պատճառների մասին, այո, պիտի կոնկրետ առարկայական խոսենք հենց այն հարցերի մասին, որի մասին դուք նշում եք։ Եթե ձեզանից թանկ հետազոտության փաստաթուղթ են ուզում, մի կողմից տվյալ որոշում կայացնողը չի կարող այդ փաստաթուղթը չունենալ, որովհետև այդ փաստաթուղթը եթե չունի, իր զննության արդյունքները ցույց են տալիս, որ այն փաստաթուղթը, որը կա, օբյեկտիվ իրեն հիմք չի տալիս որոշում կայացնելու։ Հիմա մենք լուծում ենք այդ հարցը ինչ առումով, ես նշեցի։ Եթե փաստաթղթային փորձակնության արդյունքում կձևավորվի նման պահանջ, որ պիտի իրականացնել հետազոտություն, ապա դա կլինի փաստաթղթային փորձակնության հիման վրա տրված ակտ, եզրակացություն, որի հիման վրա քաղաքացին մրցույթով հաղթած կազմակերպություն կարող է այցելել այդ հետազոտությունն անցնել եւ կազմակերպությունն ուղարկի որոշում կայացնող մարմնին։ Սա սկզբունքորեն նոր համակարգ եւ ձևաչափ է ձևավորում, երբ քաղաքացին ընդամենը խնդիր է լուծելու իր առումով այն մասով, որ պիտի գնա հետազոտությունն անցնի իր։ Հետազոտությունն անցնի, փորձակենություն իրականացումը փաստաթղթային ենք նախատեսել իրականացնել։ Այսինքն դա ձեզ համար, քաղաքացու համար, ուղղակի ենթադրում է մեկ անգամ այդ բուժ հաստատությունն այցելել տվյալ դեպքում, եթե կա այդ խնդիրը, որպես ինքը հետազոտությունն ասի, եւ այդ հետազոտության տվյալները փոխանցվեն փորձակնություն իրականացնող մարմնին փաստաթղթային։ Դա եւս դուրս է գալիս։ Ա
Այ ես նշեցի, որ որոշում կայացնող մարմինը կենտրոնացված, որը քաղաքացու փորձակնություն չի իրականացնում, բայց բոլոր այն դեպքերը, երբ ինքը միանշանակ որոշում չի կարող կայացնել, ձեր նշած խնդիրները աշվի առնելով, փոխանցվում է այն հարցադրումները, որոնք պիտի հետազոտության արդյունքում պատասխաններ ունենան, բայց առողջապահական կազմակերպությունից։ Այսինքն քաղաքացին այցելելով առողջապահական կազմակերպություն, տվյալ հետազոտությունները կամ զննություն առողջապահական կազմակերպությունում անցնելով, որը ինքը կարող է չզգայել, որ դա ուղղակի հետազոտություն էր անցնում, որի արդյունքում ձևավորված հարցերի պատասխանները կգան նորից որոշում կայացնող մարմնին։ Այսինքն որոշում կայացնող, փորձակենություն իրականացնող, դիմում ընդունող մարմինները սկզբունքորեն դառնում են տարբեր մարմիններ։ Եվ այստեղ նորից գտնել ինչ որ կապել կամ ինչ որ բաներ, ես այս պահին ուղղակի հնարություն չի տալիս իմ պատկերացումները։ Ուրեմն ես ասեմ ձեզ, ես ընդամենը բերեմ վերջին օրինակը ներողություն, էլի, երբ վերջերս նաև ասուլիս էր տվել պարոն Սողանը և հարցադրում էր եղել հենց ձեր գործընկերների կողմից անուշներ ինձ փոխանցել, որ ձեր գործընկերներից մեկը կոնկրետ նշել էր իմ բարեկամը այցելել այդ փորձակնության հանձնաժողով, իրանից գումար են ուզել, ուղիղ հարցը տրվել է։ Եվ եղել է պատասխանը, խնդրում եմ ասեք անուն, ազգանուն, տեղ, որ ես հասկանամ ում մասին եք խոսում, ինչ եք անում, դրանից հետո տեսեք, թե ինչ է տեղի ունենում։ Դրանից հետո ձեր գործընկերը զանգահարել է այն անձին, իր բարեկամին, ով խնդիրն ասել է, հա, ու բարձրախոսը միացրած, որ ասել է, խնդրում եմ հենց իմ անուն, ազգանուն ասա, տեղն ասա, ժամն ասա, որպեսզի մենք այդ հարցին լուծում տանք։ Չի ասել այդպես էլ այդ տվյալը։ Տեսեք, ես ձեզ ինչի համար եմ դա ասում, երբ որ դուք ասում եք դիմում բողոքներ, այո, կան, բողոքների, եթե թվականակը դուք տեսնեք, գնալով նվազել է, հիմա ես դրանով ինչ ես զրակացնեմ, որ կարելի այդպես էլ ասել, բայց կարելի ասել, որ նաև որակա բարձրացել, տեսեք, գնահատականները տարբեր է, մենք ներդրել ենք մոնիտորինգի իրականացման մեխանիզմեր, հաշվետվողականություն, որ ռիսկային գործերի հիման վրա իրականացվեն պարտադիր այդ հետազոտությունների արդյունքների նորից վերանայումներ։ Այսինքն բոլոր գործիքակազմերը այս ընթացքում դրված է եղել, որպեսզի մենք կարողանանք այս խնդիրներին իսկապես համակարգային լուծում տանք, բայց ես այն կարծիքին եմ, որ եթե համակարգը թարախակալված է, այդ թերապևտիկ միջոցները այլևս չի լուծում խնդիրը, այսինքն պետք է անցնել վիրահատական միջոցների։ Այսինքն պիտի վիրահատություն անել, որովհետև երբ որ թերապիա ես անում և ժամանակը երկար գնում է, բայց արդյունք չի լինում, միգուցե պիտի մի անգամ իսկապես ցավացնել, այսինքն այդ ուղղակի այդ հանձնաժողովները, որոնք այսօր ամենախնդրահարույցն են, հանձնաժողովները ուղղակի վերացնել վիրահատելու միջոցով, այսինքն ստեղծել մի իրավիճակ, որ ճիշտ է, որոշ ժամանակ կարող է էլի ցավի, բայց հաստատ արդեն անցնելու է, էլի չի մնալու, իսկ այդ վիճակով անընդհատ թերապևտիկ միջոցառումներ կիրառել, որը անընդհատ բոլորիս ցավացնում է, ու տենց էլ չենք հասկանում, վերջը լուծում լինելու է, թե չի լինելու այդ խնդրին։ Ես կարող արդեն սպառել է ինձ ժամանակ, չունենք էլ այդպիսի այլևս շռայլություն մեզ թույլ տալու, որպեսզի մենք շարունակենք այդ ցավով բոլորս ապրենք, որ այսպիսի բան է տեղի ունենում, այսպիսի խնդիր է լինում, այսպիսի հարց է առաջանում, դրա համար հիմա այն քայլը, որի մասին որ ասում եմ, ճիշտ է, մենք նորից եմ ասում, գնում ենք համակարգային, այսինքն մոդել ենք ներդնում, մոդելն է այդ խնդիրները լուծում, բայց հիմա ասում եմ, փոխում ենք այս ամբողջ տրամաբանությունը, հանձնաժողովները վերացնում ենք, այն մնացած ծառայությունները մենք ուղղակի պատվիրակված ենք իրականացնում, որոշումները կենտրոնացված ենք կայացնում։ Տեսակետ կա, որ հավաքում էր վերադասների փոխանցելու համար։ Իրավապահները ձեր մոտ այն օբյեկտներից իրականացնում են այն չեմ կարծում,
որովհետև ես նշեցի, որ փորձաքննությունը եւ զննությունը դրանք այդ ամբողջ գործընթացի տարբեր օղակներ են, որի արդյունքում ձևավորվում է փորձագիտական որոշումը, փորձաքննության ընթացքում փաստաթղթային եւ նաեւ հետազոտական արդյունքների հիման վրա։ Ես խոսել եմ նաեւ առողջապահության նախարարի հետ, քննարկել ենք մենք այդ խնդիրը, մենք ինչպիսի պայմաններով կարող ենք իրականացնել այդ զննության, փորձաքննության այն էլեմենտի կտորը, որ առողջապահական կազմակերպությունների կողմից է, որպիսի առավելագույնս նվազեցված լինի այստեղ կոռուպցիոն ռիսկերը։ Եվ մենք համատեղ դրա շրջանակներում կձևավորենք այդ տեխնիկական բնութագիրը, առաջարկը, որի շրջանակներում կպատվիրակենք ծառայությունը։ Մեր կարծիքով այստեղ պատասխանատվությունը նաև տեղափոխելով կազմակերպություն այդ հետազոտությունն իրականացնող ոչ միայն բժիշկների մակարդակ եւ հստակ պատասխանատվության էլեմենտները ներդնելով, այդ թվում առաջին հերթին նյութական եւ իրականացնելով անկախ մոնիտորինգ, մենք ունենանք լավագույն արդյունք մեր պատկերացմամբ։ Իսկ ինչ վերաբերում է ձեր առաջին հարցին, ես ես ուղղակի խնդրեցի, որ այս պահին որևէ գնահատական իրավականի առումով իրավապահները իրենց գործառույթներն են իրականացնում, բայց դուք բացառեք որևէ բան, որը կարող էր ավելի, չգիտեմ, ինչ որ այլ անձի կամ անձանց համար բան նախատեսված լիներ։ Կներեք, բայց հարց պատասխան չէ, ձեզ մոտ ուզում ես նախարարը շարունակել։ Իրավապահ մարմինները իրենց գործառույթներն իրականացնում են։ Ձայնարանի գործիք ազատելուց հետո քանի տարածքային հանձնաժողովների կամ անձամբ կամ նախագահներ հեռացել։ Շատ։ Հիմա չեմ կարող ասել, բայց ես կարող ենք տրամադրել այդ տեղեկատվությունը։ Թիվը հստակ չեմ կարող իմ ասել, բայց բազմաթիվ։ Մենք ընդամենը 27 հանձնաժողովներ ունենք։ 3 անդամով, այսինքն դառնում է 81 անձ։ Թե ինչքան մարդ է փոխվել այս ընթացքում, մենք ձեզ տեղեկատվությունը կտանք, իհարկե։